Կառավարությունը շարունակում է աջակցություն տրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին, վճարելով ամսական 40+10,000 դրամ։ 40+10,000-ի շահառուները միջինում կազմում են 100,099,100 անց։ Վերջին ամիսը, որ իրականացրել ենք վճարում, հուլիս ամիսն է եղել, այս պահի դրությամբ 95,605 շահառուի գումար արդեն փոխանցվել է, նաև շուտով կիրականացվենք դոնոր կազմակերպության կողմից իրականացվող ֆինանսավորումը 4,068 շահառուի համար։ Պետական աջակցությունն ուղղված է կոմունալ ծախսերի եւ բնակվարձի փոխհատուցմանը։ Վստահաբար նաև բավականին օգնում է քաղաքացիներին, որովհետև գիտենք, որ մեր տեղահանված հայրենակիցներից շատ-շատերը անշարժ գույք նաև չունեն Հայաստանում եւ ստիպված են վարձակալական հիմունքներով բնակվել, եւ բնականաբար այս աջակցությունը հենց տեղին ու նպատակային է իրենց համար։ Աջակցությունը տրամադրվում է ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով, ընդ որում նաև նոր ծնված երեխաների։ Ընտանիքների միջինում, այսպես ասած, կազմը կարող է տատանվել 5-ից մինչև 7, բայց շատ-շատ են 10 եւ ավել երեխա ունեցող ընտանիքների թիվը նաեւ։ Ուստի այստեղ 10 եւ ավելը դա ռեկորդային չի համարվում։ Որոշ ընտանիքներ աջակցությունը կշարունակեն ստանալ նաև հաջորդ տարի։ 2025-ին եւս որոշակի շրջանակների համար ավելի առավել խոցելի եւ հատուկ խմբերի համար կիրականացվի աջակցության ծրագիր։ Պայմանների փոփոխության դեպքում նախարարությունը կներկայացնի անհրաժեշտ քայլերի հաջորդականությունը։ Սահմանված է լինելու կառավարության որոշմամբ, եթե կարիքը լինի անգամ, մենք պարտադիր լայն իրազեկում իրականացնելու ենք միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոնների ընդունարանները։ Պատրաստակամ են մեր հայրենակիցներին օգնել թե դիմումների ներկայացման, թե դիմումների մասին տեղեկատվության ստացման փուլում։ Անպայման մենք բոլորին կտեղեկացնենք հնարավոր բոլոր միջոցներով։ Մինչև այդ տեղահանված հայրենակիցներին խնդրում հորդորում են, եթե դիմումը մերժվել է, կրկին ներկայացնել ծրագիրն ինքնաշխատ չէ։ Ռոզա Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։